Առողջությունը երջանկության գրավական։ Հանրայինի եթերում Լիրա Ղալայանի սպեղանի հաղորդաշարն է։ Եթերում սպեղանի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Լիրա Ղալայանը։ Առողջ մարմնում առողջ հոգի, խորագիր, որով առաջնորդվում ենք մեր թեմաներին ընտրելիս։ Քանզի մեր առողջությունից բացի չկա ավելի կարևոր բան, այն մեր գլխավոր հիմնական արժանիքն է։ Ասում են, ամենամեծ նվերը, որ կարող ենք ապարգևել մեր ընտանիքին եւ աշխարհին, մենք ենք առողջ վիճակում։ Հարգելի ռադիո լսողներ, այսօր խոսելու ենք հեպատիտ C վիրուսով առաջացած վարակիչ հիվանդությունների մասին, որը հիմնականում ախտահարում է լյարդը։ 2000 թվականին Ալթերը եւ Հաութոնը ապարգևատրվեցին կլինիկական բժշկության ոլորտում հետազոտությունների համար լասկերի մրցանակով առաջատար հետազոտությունների համար, որոնց արդյունքը եղավ հեպատիտ C-ի վիրուսի հայտնագործումը եւ հետազոտման եղանակների մշակումը, ովքեր արյան փոխներարկման պայմանավորված հեպատիտների հավանականությունը 1970 թվականին 30%-ից իջեցրեցին 2000 թվականին մինչեւ 0%։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, աշխարհում շուրջ 257 միլիոն մարդ քրոնիկ վարակված է հեպատիտ B վիրուսով, 71 միլիոն հեպատիտ C վիրուսով։ Չնայած բժշկական արդյունավետ մեթոդների առկայությանը, ներկայումս հեպատիտ C վիրուսով վարակված անձանց թիվը աճում է։ Հեպատիտները լյարդի ախտաբանության պայմանավորված մահվան հիմնական պատճառներից են։ Տարեկան 1.34 միլիոն մարդ մահանում է սուր վիրուսային հեպատիտներից եւ քրոնիկ վիրուսային հեպատիտների հետևանքով առաջացած լյարդի ցիրոզից եւ լյարդի առաջնային քաղցկեղից։ Հայաստանի Հանրապետությունում ըստ վիրուսային հեպատիտների համաճարակային իրավիճակի վերլուծության հեպատիտ C-ով վարակված է բնակչության շուրջ 4%-ը։ Այսպիսով Հայաստանը այդ հիվանդությունների միջին տարածվածության երկրների շարքում է։ Այնուամենայնիվ պետք է փաստել, որ հեպատիտ C-ն դատավճիռ չէ, հիվանդությունը ենթակա է լիարժեք բուժման, եթե ժամանակին դիմենք բժշկի։ Հիվանդության մասին ավելի ընդլայնված տեղեկատվություն մեզ կտրամադրի բժիշկ գաստրոէնտերոլոգ էնդոսկոպիստ Անուշ Արստամյանը։ Բժշկուհի, որոնք են հեպատիտ C վարակի փոխանցման հիմնական ուղիները։ Բարև ձեզ, դա հեպատիտ C վիրուսով առաջացած վարակիչ հիվանդություն է, որը հիմնականում ազդում է լյարդիտ։ Փոխանցման ճանապարհը հիմնականում արյան միջոցով է տարածվում, օրինակ թմրանյութերի ներերակային օգտագործման, վատ ախտահանված բժշկական գործիքների օգտագործման, արյան փոխներարկման, ինչպես նաև օրգանների փոխպատրաստման ճանապարհով։ Վարակման վտանգ կա նաև, երբ վարակված անձի արյունը շփվում է մեկ այլ անձի լորձաթաղանթի հետ, եթե մաշկը վնասված չէ, այդ դեպքում վտանգ չկա։ Հեպատիտ C-ն տարածվում է նաև հիվանդանոցային սարքավորումների, բազմակի օգտագործման սրվակների, գործիքների միջոցով։ Բժշկական, այդ թվում նաև ստոմատոլոգիական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպություններում, գեղեցկության սրահներում, տարբեր կոսմետոլոգիական ծառայությունների ժամանակ։ Դրանց թվում նաև դաջվածքներ կատարելիս։ Քիչ տոկոս են կազմում արդեն ծեղական ճանապարհով։ Հնարավոր տարբերակ է նաև մորից երեխա փոխանցումը, որը լինում է 10% դեպքերում։ Ինչպես հասկանալ, որ վարակված ես հեպատիտ C-ով։ Կզնական շրջանում հիվանդությունը հիմնականում ընթանում է անախտանիշ, և նախնական փուլը կարող է անցնել որոշ դեպքերում շատ մեծ։ Երբեմն կարող է լինել ջերմություն, կղանքի, մեզի գույնի փոփոխություն, մաշկի դեղնություն, սրտխառնոց, փսխում, որովայնում ցավ կարող է լինել։ Ուրեմն ախտանիշները շատ բազմազան են, կախված է նաև թե հիվանդության արդեն որ փուլն է, որ օրգանն է ընդգրկել իր մեջ, այսինքն շատ բազմազան ախտանիշներ կարող են դրսևորվել։ Իսկ ինչպես է այն ախտորոշվում, ինչպիսի բարդություններ է առաջացնում։ Նման բարդություններն էլ այդպես բազմազան են, հիմնականում քանի որ ինքը ախտահարում է լյարդը, առաջանում են լյարդի ախտահարում, այսինքն լյարդային անբավարարություն է առաջանում, լյարդի առաջնային ուռուքի վտանգն է շատ բարձր, արդեն բարդությունների հիմնական մեզ անհանգստացնողը նաև կերակրափողի, ստամոքսի երակների լայնացումն է և արդեն դրանից բխող մի շարք այլ խնդիրներ։ Ախտորոշումը հիմնականում կատարում են հեպատիտ C վիրուսի հանդեպ հակամարմինների որոշումով, դա իմունոֆերմենտային վերլուծությունն է,
է առաջին հերթին, այնուհետև կատարում ենք նաև քանակական հեպատիտ C վիրուսի RNT-ի պոլիմերազային շղթայական ռեակցիայի կատարումն է։ Այստեղ շատ կարևոր մի հանգամանք եմ ուզում նշել, որ իմունոֆերմենտային անալիզով մենք դրական արդյունք ենք ստանում, երբ առաջին կոնտակտից անցել է 6-8 շաբաթ, այսինքն 6-8 շաբաթ անց է միայն այն անալիզը տալիս դրական արդյունք, այսինքն երբ եղել է հանդիպում վիրուսի հետ, մեծ ժամանակ է պետք, որպեսզի այն հայտնաբերվի։ Տեսեք, բժշկուհի, հաշվի առնելով վիրուսային հեպատիտ C-ի տարածվածությունն ու ֆինանսական հասանելիության անբավարար վիճակը, անհրաժեշտ դեղերը եւ լաբորատոր հետազոտությունները, ինչքանով գիտեմ, բավականին թանկ են։ Կա որևէ ծրագիր, որն իրականացնում է Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունը։ Ուրեմն այսպես ասեմ, որպեսզի մենք հիվանդությունը ավելի վաղ շրջաններում հայտնաբերենք, որպեսզի բուժման արդյունքները մեզ գոհացնեն եւ ինչպես հիվանդին այնպես է բժշկին, ցանկալի է հիվանդություն նախտորոշել վաղ փուլերում։ Այս մեթոդը, որ ես նշեցի, հակամարմինների հայտնաբերումը, բավականին մատչելի է, իսկ որոշ բուժհաստատություններում, ինչպես Հանրապետական բժշկական կենտրոնում, այն կատարվում է հիմնականում անվճար։ Այսինքն մենք պետք է չսպասենք հաղթանիշների հայտ գալուն։ Ցանկալի է պլանային կարգով պարբերաբար տարի 1-2 անգամ կոնե հանձնենք այդ հակամարմինները, եւ սա դեռ սկիզբն է միայն։ Եթե անգամ ունենք դրական արդյունք, պետք չէ տխրել, նախ հեպատիտը ինքը դատավճիր չէ, ինչպես նաեւ դրական արդյունք ունենալը դեռևս չի նշանակում, որ դուք հիվանդ եք։ Պետք է տարբերենք կրող, առողջ կրող եւ արդեն հիվանդ հասկացությունները։ Հիպատիտ C-ն ներկայում բուժվում է եւ Հայաստանի ու Արցախի առողջապահության նախարարությունների մի շարք ծրագրերի շնորհիվ բազմաթիվ հիվանդներ արդեն առողջացել են եւ այո, կան նման ծրագրեր, որի ընթացքում հիվանդները ստանում են 100% անվճար դեղորայք եւ ունենում են գրեթե 100% դրական արդյունք, այսինքն բոլոր հիվանդները բուժումից հետո ունենում են բացասական հեպատիտ C-ի անալիզ, այսինքն նրանք վիրուսից արդեն զրկազատվում են։ Իսկ կարող ենք նշել շահառուների խմբերի մասին, ովքեր են շահառուները։ Բուժումը շատ կարևոր է, այստեղ նյուանսներ կան, նախ հաշվի ենք առնում տարիքը, հաշվի ենք առնում հիվանդության փուլը, ինչպես նաև բուժումը կախված է, թե ինչ հիվանդություններ կան ուղեկցող, ինչպիսի բարդություններ կան արդեն առաջացած, եթե այդ ամենը հաշվի առնելով, ինչպես նաև որոշելով հեպատիտ C վիրուսի տեսակ, գենոտիպ, այսինքն նա ունի իր ենթատեսակները, բոլոր պայմանները մեզ բավարար են բուժումը իրականացնելու համար, անկախ սոցիալական խմբից, անկախ որևէ այլ նյուանսների առկայությունից, հիվանդը ստանում է իր բուժումը լրիվ 100% անվճար։ Եվ այսպես ասեմ, որ երբ բուժումը սկսում էին իրականացնել արտասահմանում, հեպատիտ C-ի բուժումը բավականին թանկարժեք էր, քանի որ բրենդային պրեպարատներով էր իրականացվում։ Իսկ հիմա կան նրանց արդեն գեներիկ տեսակները, որոնք բավականին մատչելի են, եւ եթե անգամ չկա ծրագիր, որը թույլ կտա, որ հիվանդը բուժումը ստանա անվճար, դա ահռելի թվերը չէ, որ նախկինում կար։ Հիմա հասանելի է։ Բուժումը հիմնականում տևում է 3 ամիս, երբեմն 6 ամիս, 1 տարի, բայց մեծամասնությամբ արդեն 3 ամսում մենք ունենում ենք գերազանց հարցունքներ։ Ձեր խորհուրդը մեր ազգաբնակչությանը վարակից խուսափելու համար։ Ճիշտ է, չկա վակցինա հեպատիտ վիրուսի դեմ, բայց պահպանելով բոլոր պահանջները, թե հիգենայի, թե ախտահանման, մենք կարող ենք բավականին նվազեցնել ախտահարվածների, հիվանդների քանակը։ Ընդհանրապես ամբողջ աշխարհում բնակության գրեթե 2% վարակված է հեպատիտ C վիրուսով, բայց միայն քիչ մասը գիտի դրա մասին, քանի որ այն, ինչպես նշեցի, ընդհանում է սկզբում անախտանիշ, իսկ բուժումը մեզ բավականին լավ արդյունքներ է տալիս այն դեպքում, երբ հիվանդությունը վաղ փուլերում ենք հայտնաբերում։ Եվս մեկ անգամ եմ նշում, որ պետք է պլանային հետազոտել, պետք չէ սպասել որևէ ախտանիշների հայտ գալուն, քանի որ այն ամենապրիմիտիվ հետազոտությունը, որը թույլ է տալիս մեզ հակամարմինները որոշել, դա եւ կատարվում է հեշտ տարբերակով, այսինքն արյան քննություն է, որևէ այլ հետազոտություններ չեն իրականացնում, ավելին, ինչպես նշեցի, բազմաթիվ բուժհաստատություններում այն անվճար է կատարվում, եւ արդեն դա հենց առաջին քայլն է, առաջին ահազանգը, իսկ դրական է, նոր կատարում ենք մնացած հետազոտությունները։ Այո, որոշ մասը մի քիչ բնակության համար անհասանելի են լինում գումարային առումով, բայց հետազոտություններ կան, որոնք հիվանդը կարողանում է իր բյուջեն կարգավորելու, իր ֆինանսները կարգավորելու միջոցով հանձնի անալիզները եւ ունենում ենք բավականին լավ դրական արդյունքներ։ Ավարտվեց Սպեղանի հաղորդաշարի այսօրվա թողարկումը։ Հիշեցնենք, որ հաղորդման հյուրը բժիշկ գաստրոէնտերոլոգ, էնդոսկոպիստ Անուշ Արստամյանն էր։
Հաղորդման հեղինակ եւ վարող Լիրա Ղալայան, հնչյունային ռեժիսոր Պարուհի Հարությունյան։ Եղեք առողջ։